ընդհանրապես մեծ ծրագրերում, աշխարհում ինչ որ իրական խնդիր լուծող ծրագրերում հաճախ գոյանում են մեծ տիպեր, այսինքն տիպեր, որոնց օբյեկտները բավականին մեծ ծավալ են զբաղեցնում հիշողության առումով, օրինակ մի քանի հազար բայթ կարող են լինել այդ տիպի օբյեկտները, եւ նման օբյեկտները ֆունկցիաների միջով փոխանցելու համար, ինչը շատ հաճախակի հանդիպող իրավիճակ է բնականաբար կոդում, արդեն C լեզվից սկսած կար ցուցիչով փոխանցելու ձևը, որը իմ դեպքում այստեղ ես էսպես պատկերել եմ int աստղանիշ x տարբերակով։ Իհարկե int-ը մեծ օբյեկտ չի, ընդամենը մի քանի բայտ է, բայց ես սա զուտ մոդելավորելու համար եմ օգտագործել եւ որպես նախաբան եմ ասում, թե որտեղ է այդ հարցը առաջանում։ C++-ում բացի ցուցիչով փոխանցելու տարբերակից կա նաեւ հողումով նմանատիպ մեծ օբյեկտները փոխանցելու տարբերակը։ Եվ իրականում էստեղ ոչ միայն մեծությունն է միակ դերը խաղացել այս տարբերակների մշակման համար, այլ նաև այն, որ երբեմն դու ուզում ես փոխանցես եւ ինչ որ գործ անես նույն օբյեկտի հետ, ասենք թե ինչ որ մի հատ օբյեկտը գլոբալ եւ ցանկացած պահի ցանկացած ֆունկցիա, օրինակի համար ենթադրենք, կարող այդ օբյեկտը վերցնի, փոփոխի ինչ որ բան գրի դրա մեջ, եթե դու կոպիաներ տարածես, դու չես կարող դու մել մեկ, այլևս մեկ օբյեկտ չես ունենա, դու ունենաս մի քանի օբյեկտ։ Այսինքն այստեղ նաև դա է հարցը, որ երբ որ դու ուզում ես տարբեր ֆունկցիաներից նույն օբյեկտին կարողանաս դիմել, ինչ որ բան գրել, թարմացնել եւ այլն, սա հնարավոր է անել այդ ցուցիչների կամ հղումների միջոցով, որոնք պատկերացրեք կարծես ոնց որ shortcut-եր լինեն ֆայլերի վրա, այլ ոչ թե ֆայլերի կոպիաներ։ Հիմա քանի որ C++-ում երկու տարբերակ կա նմանատիպ իրավիճակում ինչ որ լուծում տալու ցուցիչներով եւ հղումներով, քանի որ C++-ը իր մեջ ներառում է նաեւ C-ի տարբերակը, դա ցուցիչներով փոխանցելնա, շատ հաճախ այսպիսի իրավիճակ է առաջանում ձեր կոդում, թե բա ոնց անել, եթե երկու ձևն էլ հնարավոր է, ոնց անեմ։ Եվ սա այնքան հաճախակի հանդիպող իրավիճակ է, որ այդ հարցը իր մշտական տեղը ունի նաև ինտերվյուներում։ Հետևաբար ես պարզապես ուզեցի մանրամասն կամ ինչ որ չափով մանրամասն քննարկել այդ հարցը։ Ուրեմն համար մեկ տարբերությունը, ամենամեծ տարբերությունը ցուցիչով և հողումով պարամետր փոխանցելու մեջ դա հետևյալն է։ Ցուցիչը կարող է 0 լինել, այսինքն 0 ցուցիչ։ Հղումը չի կարող լինել 0, ինքը կարող է հղվել, օրինակ int-ի դեպքում 0 թվին, որը իրեն տրվել է, բայց 0 ցուցիչի առանձնահատկությունն է նա, որ իրեն հնարավոր չի ապահասցեավորել, հնարավոր է, բայց դու դրանով ոչինչ չես կարող անել, քո ծրագիրը կխափանվի։ Հետևաբար այդ հանգամանքը հաշվի առնելով, երբ որ մենք ունենք մի հատ f ֆունկցիա, որը այստեղ ես երկու օբյեկտ եմ վերցրել x եւ y, նախորդ նույն ֆունկցիան է, մենք ինչ կարող ենք անել, օրինակ y-ի հետ, որը հղում է, y-ը մենք այստեղ մեր ֆունկցիայի ներսում արխային կարող ենք օգտագործել, օրինակ ապոփոխական ենք ստեղծում եւ այդ ապոփոխականին վերագրում ենք y-ի արժեքը, x-ը, քանի որ կարող է լինել 0, իրեն ապահասցեավորելու համար մենք պիտի անպայման ստուգենք ֆունկցիայի ներսում, արդյոք ինքը 0 չի, if x-ը ստուգում է, որ x-ը 0 չի։ Երբ որ մենք ստուգում ենք, նոր մենք կարող ենք արխային x-ը ապահասցեավորել եւ օգտագործել մեր ֆունկցիայի մեջ արդեն մեր ուզած ձևով։ Եվ ես էստեղ այդպես էլ օգտագործում եմ մեր f ֆունկցիան։ Մի հատ p ցուցիչ եմ ստեղծում main ֆունկցիայի մեջ, որին այդ 0-ական ցուցիչի արժեքն եմ տալիս, no pointer C++11-ի սկսած նոր հնարավորությունը type safety ապահովելու համար։ Եվ մի հատ ապոփոխական եմ ստեղծում, սա այն նույն ան չի, բնականաբար սա main-ի մեջ a local փոփոխականն է, որին 10 եմ տալիս ես, եւ f-ին փոխանցում եմ p եւ a։ Եվ եթե ես, քանի որ p-ն 0-ական ցուցիչ է, որին ես այդ արժեքը տվել եմ, քանի որ ես f-ին փոխանցում եմ 0-ական ցուցիչ եւ fp, եթե ես էստեղ ես if p չեկը չունենամ, ես կստանամ
Հապանում, եկեք փորձենք, ես սա կոմենտ անեմ, հանեմ, աշխատացնեմ, կտեսնեք, որ ստացա, նունախ միատ warning ստացա, բայց warning-ը չէ եական, այլ այս segmentation fault-նա, և եթե ես վերականգնեմ, իմ if x-ը, կոմպիլացիա անեմ, աշխատացնեմ, իմ segmentation fault-ը կվերանա, կմնա միայն զգուշացումը, warning-ը, որ ապոպոխականը, որը ես օգտագործել եմ f ֆունկցիայի, հայտարարել եմ f ֆունկցիայի մեջ, չեմ օգտագործում։ Սա էլ որպես լրացուցիչ բան իմացեք։ Եվ ես վերջի GCC-ները սկսել են արդեն հստակ տեղը ցույց տալ, որ այ էս տեղ դու ունես այդ ապոպոխականը, որը դու հայտարարել ես, և չես օգտագործել, շատ հարմար բան է։ Էդ է ամբողջ տարբերությունը ցուցիչով կամ հողմով փոխանցելու էական տարբերությունը։ Եվ սրանից ածանցյալ մի հատ հարց կա, որը նույնպես շատ տարածված է ինտերվյուներում, արդյոք հողումները կարող են լինել անվավեր, invalid, այսինքն արդյոք հողումները կարող են ունենալ նմանատիպ վիճակ, ցուցիչի պես մի հատ վիճակ, որտեղ իրենք invalid են, անվավեր են, այսինքն մենք իրենց եթե ապահասցեավորենք, մենք իրականում հողումները չենք ապահասցեավորում, բայց հողումները իրանց էությամբ տակից լրիվ ցուցիչների պես են, պարզապես իրենք ներմուծվել են հենց այն հարմարությունը մեր համար տալու, որ մենք ամեն անգամ չէ ապահասցեավորենք, այսպեսի աստղանիշ չգրենք x-ի դիմաց, և նաև որպեսի մեզ տան այդ երաշխիքը կոդի մեջ, որ հողումների հետ գործ անելուց դու գործ ունես միշտ վավեր, երաշխավորված վավեր օբյեկտների հետ, բայց այսպեսի որպես թակարդ հարց հաճախ հնչում է ինտերվյուներում, արդյոք հողումը կարող է լինել անվավեր, invalid։ Ես այս հարցը ընդհանրապես չեմ հավանում, ճիշտ ինչպես չեմ հավանում ոչ մի տեսակի թակարդ հարց, այդ հարցի իրական պատասխանն է ոչ է։ Հողումը C++-ի կանոններով երբեք չի կարող անվավեր լինել, որպես այդպիսին անվավեր հղում, invalid reference, այդպիսի գաղափար C++-ում չկա, ուղղակի չկա։ Ստանդարտում կարող եք նայել, համոզվել, ով չի հավատում, իհարկե։ Չկան ման բան։ Իրականացումը այնպիսին է, կամ իրականությունը այնպիսին է, որ հղումները կարող են հղվել օբյեկտների, որոնք անվավեր են։ Բայց հղումը ինքը անվավեր չի, անվավեր են օբյեկտները, որոնց այդ հղումը հղվում է։ Այսինքն ստացվում է, որ այս հարցին կարելի է համհա պատասխանը տալ և բացատրել, և չէ պատասխանը տալ և բացատրել, հիմնավորել, երկուսն էլ կարելի է հիմնավորել, բայց եկեք դիտարկենք, թե անվավեր հղումները ընդհանրապես ինչ տեսք ունեն։ Օրինակ ամենապարզագույն դեպքը, մենք երբ որ ինչ որ ցուցիչ ենք հայտարարում, int աստղանիշ p, և չենք ինիցիալիզացնում այս ցուցիչը, այնուհետև այդ ցուցիչի վրա, այսինքն այդ ցուցիչի ցույց տրված օբյեկտի վրա հղում ենք սարքում, այսինքն այստեղ մենք ապահասցեավորում ենք այդ ցուցիչը, որը 0 չի դեպ, ինքը ինչ որ մի հատ C++-ի տերմիներով garbage, այսինքն զիբիլ արժեք ունի իր ներսում, այն արժեքը, որը main ֆունկցիայի մեջ մտնելուց այդ stack-ի այդ հատվածը ուներ, որը տրվեց այդ ցուցիչին, ինչ որ անկապ հասցեա, և մենք այդ անկապ հասցեն ապա հասցեավորում ենք, մեր բախտը կարող է բերի, կարող է չբերի, կարող է ինչ որ անհայտ է, հասա կոչվում է undefined behavior, և մեր կոմպիլատորը կոմպիլացիա անելուց այդ զգուշացումն էլ մեզ տալիս է warning-ը, ասում է p ցուցիչը օգտագործվում է առանց ինիցիալիզացված լինելու, այսինքն ապահասցեավորվում է, և մենք սարքում ենք հղում r հղում, որը այդ օբյեկտի վրա հղվում է, այս իրավիճակում կարելի ասել, որ r-ը որպես հղում անվավեր է, invalid, բայց իրականում r-ը որպես լեզվի կոնստրուկցիա, որպես հղում, ինքը անվավեր չի, ինքը չի կարող անվավեր լինել, այն իմաստով, որ ինքը չի կարող զրոյական վիճակ ունենալ, զրոյական, այսինքն չապահասցեավորվող վիճակ, դա սահմանված չի պարզապես, բայց
Կան իրավիճակներ եւ այս իրավիճակը դրանցից մեկն է, երբ r-ի ցանկացած օգտագործում բերում է այդ անվավերության իրավիճակին։ Էլի տարբերակներ կան ճակերտավոր անվավեր հողում ստանալու, դրանք օրինակ, երբ որ մենք p մեր ցուցիչը ինիցիալիզացնենք, բայց ինիցիալիզացնենք այսպես մի հատ դինամիկի շողությամբ new int եւ արժեքն էլ տանք 10, հետո հողում ստեղծենք այդ օբյեկտի վրա եւ այս պահին հողումը դեռ նորմալ է, մենք այստեղ կարող ենք հողումը օգտագործել r հողումը, որտեղ ինքը ցույց է տալիս գոյություն ունեցող օբյեկտի վրա, նոր ստեղծված 10 արժեքով int-ի վրա։ Բայց հենց որ մենք մեր p ցուցիչը delete անենք, delete p, որը կազատի այդ հիշողությունը, այս int 10-ը եւ այլևս այդ օբյեկտը վավեր չի լինի դրանով, s կետից սկսած r-ը կարելի է համարել, այսինքն delete-ի delete p-ից հետո r-ը կարելի է նույնպես համարել անվավեր, ճակերտավոր։ Եվ ինքը նույնիսկ առանձին անուն ունի այս իրավիճակը, r-ը այս դեպքում ասում են dangle, այսինքն կախված, օդում կախված, ոչինչին ցույց չտվող, այսինքն ցույց չտվող վավեր օբյեկտի կարգավիճակ ունի։ Եվ եւս մեկ իրավիճակ, երբ կարող ենք ստանալ անվավեր հողում, դա երբ մենք ֆունկցիայի ներսից, ինչ որ մի հատ է ֆունկցիայի ներսից փոխանցում ենք հողումով փոփոխական, որը լոկալ է տվյալ ֆունկցիայի ներսում, այսպես ինչպես անհայտարարել եմ int tp-ի ներքին f ֆունկցիայի ներքին լոկալ փոփոխականն է, եւ այդ լոկալ փոփոխականի վրա հողում եմ վերադարձնում, այսինքն վերադարձնում հողումով այդ փոփոխականը, իսկ մեկ այլ ֆունկցիայի մեջ, այս տվյալ դեպքում օրինակ main-ը, հողում եմ ստեղծում r եւ ինիցիալիզացնում այդ հողումը f-ի կանչով։ Հենց որ f-ը դուրս գա այս կետից սկսած, i-ի համար հատկացված տիրույթը այլևս անկանխատեսելի արժեք կունենա։ Եվ այսպես կանչելով մենք r-ը ինիցիալիզացնում ենք անհայտ արժեք ունեցող ինչ-որ փոփոխականով։ Այստեղ մենք նույնպես ստանում ենք զգուշացում warning compilatory կողմից, որ տես դու ված բան ես անում, դու հողումով ես վերադարձնում ֆունկցիայի ներսի a փոփոխականը։ Բացի դրանից էլ ինչ-որ բան ունենք այստեղ, եւս մի հատ warning ունենք հողում, որ r փոփոխականը մեր հսա արդեն main-ի ներսում հայտարարված r փոփոխականը, ասում է դու չես օգտագործում, ենթադրում եմ, որ բայց ինչի ես հայտարարել, եթե չես օգտագործում, կարող է ինչ որ բան մոռացել ես անել, մեզ օգնում է։ Բայց ի՞նչն է հետաքրքիր, որ եթե ես մի քիչ մեծացնեմ ես տարածքը, հսա ըստեյության նախորդ կոմպիլացիայի արդյունքն է կարող մի անգամ էլ անել compile link and run, մեր ծրագիրը աշխատում է, մենք ոչ մի crash չենք ստանում, segmentation fault չենք ստանում, սխալ սեգմենտի չենք դիմում և դրա համար crash ստանում։ Morning-ները ստանում ենք, բայց ոչ մի վատ բան տեղի չի ունենում։ Դե երբ քո բախտը բերում ա, դա ծրագրավորման մեջ այդքան էլ վստահելի արդյունք չի, մենք ուզում ենք, որ մեր ծրագրերը երաշխավորված ճիշտ աշխատեն։ Իսկ հողումով վերադարձնելով ֆունկցիայի ներսից local փոփոխականը, կգրաս հակառակ բանն ա տալիս մեզ, մեզ լրիվ անկանխատեսելի հետևանքների կարաբերի, որտեղ հենց որ այս ֆունկցիայից դուրս են գալիս, այլևս ոչ մի երաշխիք չկա, թե i-ի տիրույթը ինչ արժեք կունենա, մինչդեռ մենք այդ արժեքը, այդ անհայտ արժեքը տալիս ենք r հղմանը ինիցիալիզացիայի համար։ Այսքան բան, եւ նորից որպես ամփոփում պարզապես ասեմ, որ հողումները որպես հողումներ իրենք միշտ ինչ-որ օբյեկտի հողում են, այսինքն իմաստ չկա գրելու նմանատիպ գործողություններ, if r-ը ասենք հավասար չէ null pointer-ը, սա նույնիսկ կոմպիլացիա չի լինի, որտեվ r-ը հողում է, null pointer-ը ցույց չային տիպ է, եւ օրինակ եթե փորձենք կոմպիլացիա անենք, մենք կստանանք error, որ int-ն ու null pointer-ին ինչ-որ է, չի կարողանում, հենց սրա համար էլ ներմուծվել է այս null pointer տիպը, որպեսզի ցուցիչների տիպերը լինեն առանձին, նույնիսկ զրոյական տիպը, նախկինում 0 էր օգտագործում, բայց դա մի կողմ թողնենք, պարզապես ուզում եմ ասել, որ հղումները 0-ի ստուգելու կարիք չկա, մինչդեռ ցուցիչները 0-ի հետ ստուգելու կարիք կա, որովհետև 0
ցուցիչը դա այն մասնավոր դեպքն է ցուցիչների արժեքների մեջ, որը չափահասցեավորվող է եւ հաճախակի հանդիպող կոդի մեջ։